Ռուբեժնայ քաղաքի բնակելի շենքերի, տների, մանկապարտեզների բակերում փորում հանում են պատերազմում զոհված մարդկանց մարմինները։ Քաղաքը Սևերոդոնեցկի շրջանում է, որը վերջերս է գրավել ռուսական բանակը։ Պատերազմի ամենաթեժ օրերին զոհված մարդկանց հարազատները հուղարկավորել են որտեղ պատահի։ Մարդիկ ստիպված են եղել թաղել իրենց հարազատներին, մտերիմներին կամ բառացիորեն շքամուտքի մոտ կամ տամբակում կամ այստեղ մոտակայքում, հիմնականում եթե նայեք զանգվածային գերեզմաններ են։ Դատապաշտպանական բյուրոյի աշխատակիցները որոնումները սկսել են քաղաքի մանկապարտեզների դպրոցների տարածքներից, քանի որ ավելի քան 10 օրից պետք է սկսվի ուսումնական տարին։ Ասում են, մինչև սեպտեմբեր պետք է վերականգնեն բնականոն կյանքը, որ երեխաները առանց վախի դպրոց գնան։ Արդեն երկու շաբաթ է փորձագետները որոնում են Ռուբեժնոյեի զոհված բնակիչների մասունքները։ Լուգանսկի ինքնավար հանրապետության փոխարտ գործնախարարի խոսքով մարմինները դատաբժշկական փորձաքննություն անցնելուց հետո տալիս են հարազատներին։ 104 աճյունի ինքնությունն արդեն պարզել ենք, նրանք հիմնականում բեկորային և հրազենային վնասվածքներ ունեն։ Սևորոդոնեցկում հարաբերական խաղաղություն է և հույս, որ զոհվածների հոգիները հավերժական խաղաղություն կգտնեն ընտանեկան գերեզմանատներում։ Տարոն Կոխլիկյան, Հասմիկ Սերոփյան, Հայլուր։